Ելենա Արշակյանի ուրիշի ընտանիքը սերիալում Ալինեի վիճակը դեռևս մնում է անհանգստացնող։ Նա հիվանդանոցում է, բժիշկներն ավելի ու ավելի են խորանում հնարավոր բարդ հիվանդության ուղղությամբ։ Ամեն ինչ դեռ կասկածների փուլում է եւ մթնոլորտը ծանր է։ Բոլորը հուզված են, սպասման լռության մեջ ու յուրաքանչյուրը փորձում է իր ձևով աջակցել։ Արշակը շտապում է հիվանդանոց, բայց հենց այնտեղ նա տեսնում է Էլիզին։ Այդ հանդիպումը կարող էր բացել ճշմարտության դռները, եթե Էլիզը չլիներ այն ինչ կա։ Նա ինչպես միշտ հմուտ է պահի կառավարման մեջ։ Պրոֆեսիոնալ ձևով կարողանում է այնպես անել, որ Նորոն ու Արշակը չհանդիպեն։ Միքայել այս կողմ, մի հայացքային կողմ եւ վտանգը անցնում է։ Ալինեին ժամանակավոր դուրս են գրում, բայց մի քանի օրից կրկին կանչում անալիզների համար։ Էդոն այստեղ է, նա Էլիզի եւ Նորոյի կողքին է։ Մինչ այս կողմում հիվանդությունն է խառնել հույզերի սահմանները, մի ուրիշ կողմում սերը ծաղկում է։ Մագդան ու Նորոն հերթական անգամ հանդիպում են։ Այս անգամ զգացմունքները չեն թաքցվում։ Նրանք իրար խոստովանում են զգացմունքները, որոնք այնքան ժամանակ պահվել էին ներսում։ Մագդան տուն է վերադառնում ժպիտով ու մաքրությամբ, բայց ժպիտին հաջորդում է ծանր խոսակցություն։ Նա կրկին խոսում է Արշակի հետ Էլիզի մասին։ Ասում է, որ վստահ է Էլիզը հատուկ նպատակով է մտել իրենց տուն։ Բացի այդ հիշեցնում է, որ արդեն խոսել է Էլիզի հետ Շուշանի լուսանկարը շրջելու հարցով, բայց չի ստացել համոզիչ բացատրություն։ Արշակը հոգնած է այս ամենից։ Նա սկզբում նեղվում է, համարելով, թե Մագդան չափազանցում է։ Հետո արդեն փորձում է հանգստացնել քրոջը, ասելով, որ 2 աշխատանքային օր է մնացել Էլիզին իրենց տանը եւ ամեն ինչ կավարտվի։ Էլիզը կգնա ու այս թեման էլ կփակվի։ Բայց կյանքը հաճախ չի սպասում այդ 2 օրերին։ Ահա հաջորդ օրը Էդոն ու Էլիզը հանդիպում են։ Էդոն այլևս սպասելու տրամադրություն չունի։ Նա բացահայտ պահանջում է. ինչ է կատարվում, ինչ գաղտնիքներ կան, ինչ է իրականում թաքցնում Էլիզը։ Բայց Էլիզը կրկին փորձում է խուսափել։ Բայց այս անգամ Էդոն որոշում է, հերիք է։ Նա հենց այդ պահին Էլիզի առաջ բացում է բոլոր խաղաքարտերը, ասում է Նորոն լուրջ սիրահարված է, ասում է Նորոն ու Մագդան իրականում հանդիպում են, եւ ավելի կարևոր է, նրանց հարաբերությունները այնքան խորն են, որ Նորոն պատրաստվում է այցելել Մագդայի տուն հանդիպել ընտանիքին։ Էլիզա ապշում է, սա նրա պլանների մի փարտ չէր։ Նա վստահ էր, որ Նորոն կապ չունի Մագդայի հետ, որ ամեն բան ինքն է վերահսկում։ Բայց այժմ պարզվում է, որ նրա մեջքի հետևում Նորոն ապրել է մի ամբողջ պատմություն։ Այս ամենը ցնցում է նրան։ Հիմա էլ խուսափելն անիմաստ է։ Էդոն իր այս կոշտ եւ ուղիղ խոսքերով Էլիզին կանգնեցնում է ճշմարտության առաջ։ Նա չի խնդրում, չի ակնկանում, նա պահանջում է. ասա, գոնե այսքանից հետո։ Հարգելի հետևորդներ, ինչ ստորության կդիմի Էլիզը Նորոյին ու Մագդային բաժանելու համար։ Գրեք մեկնաբանություն։